է, քանի որ մանկուց մազերս մուկ են եղել շատ։ Ծնողներս ու ընկերներս ինձ հաճախ սկսեցին ինձ բրունետ ասել։ Ու հետո երբ Instagram-ան այդպես բացում էի, ընդհանրապես մտադրություն չունեի cover-ներ տեղադրելու, որոշեցի անոնս բրունետ դնել, որ մենակ ծանոթ մարդիկ իմանան, որ ես եմ։ Հետո արդեն ավելի ուշ, երբ երկերս դուրս հանեցի ու ինձ արդեն սկսեցին ճանաչել բրունետ անվամբ, ես էլ մտադրություն չկար էլի փոխելու, իմաստ չկար։